սուրբ դենչերով լոգ ծարաված ցամաք գտնել աղբերքն համայր, ցամքիլ ծաղիկ հասակի մեջ, ո՞ չէ այն չապ ցավ ինձ համար։ Ջերմ համբույրով մը դեռ չայրած սա ցուրտ ճակատս դալկահար, հանգչեցունել հողե բարձին, ո՞ չէ այն չապ ցավ ինձ համար։ Դեռ չգրկած էակ փունջ մը ժպտե, գեղե, հուրե շաղյալ, գրկել սա ցուրտ թողակույտը, ո՞ չէ այն չապ ցավ ինձ համար։ Քաղցր երազով մհղի մրապ մը, չանդորած գլուխս մերկահար ննջել հողե վերմակի տակ, ո՞ չէ այն չապ ցավ ինձ համար։ Հակնիլ հյուղին մուրանունը, ծծել նորամրուր օդն հար, միշտ ցավիլը մի անգամ այն, ո՞ չէ այն չապ ցավ ինձ համար։ Հեկ մարդկության մեկ ոստը գոս, հայրենիք մը ունիմ թշվառ, չոքնած անոր մեռնիլ աննշան, ո՞ այս է սոսկ ցավ ինձ համար։